Վանաձորի Գլորիա կարի ֆաբրիկա, սաղ հայերին գործ անել են հնդիկ։ Հնդիկներն էլ աշխատավարձ նենց են տալի կամ էլ չեն տալի, որ հնդիկները ցույց անեն, այսինքն հնդիկների ցույցը Վանաձորում ճամփա են փակում, ասում են մեր աշխատավարձը տվեք։ Պատկերացնում ես ինչ էր արվում, Պետրոս, տնտեսության զարգացման համար։ Այսինքն ինչ ես ասում, սրանց առաջ խնդիր են դրել Հայաստանը օտար ազգիներով միգրացիոն քաղաքականություն անեն, գնալով իրանց թիվը ավելացնեն ու բոլոր պայմանները ստեղծում են հենց իրանց համար։ Հարկերից ազատվել է, զարգացնել են ոլորտները, որտեղ իրանք հատկապես աշխատում են, աշխատատեղը ապահովեն դրանց համար, որ աստիճանաբար դրսից այլ ազգիները գան Հայաստանում բնակեցվեն, հայերը թողնեն այս երկրից գնան։ Էդի հələ Հնդկաստանի ու Պակիստանի քաղաքացիներ են, հեսա մերոնք են գալու, Պետրոս, ադրբեջանցիները 300 000 սկզբից կգան, հետո կլինի 700 000, հետո կլինի 1 միլիոն, հետո կլինի 1.5 միլիոն։